Հաղորդման գլխավոր հովանավոր Սիլ Մազա։ Մազա, բնական միրգ, իրական համ։ Իսկ ջրերից ինչ կցանկանաք։ Սիլ բերեք։ Սիլ։ Ինչ է, ես չեմ կարող պատվիրել են ինչ ուզում եմ։ Իհարկե կարող ենք։ Ինձ էլ։ Մեզ էլ։ Մեզ էլ, հա։ Դե ուրեմն մեզը Սիլ բերեք։ Սիլ, այն ինչ ուզում ես հոգուդ խորքում։ Էսո jede Stück Fleisch gut schlagen. Und danach erst so eres mir bringen. Ինքդ էլ ասիլ ուզում։ Գեր Շահավետ, առաջարկ PC Electronics-ից։ Ստացեք նվեր, սարցարան կամ 81 սանտիմետր անկյունագծով հեռուստացույց կամ 20% զեղչ։ Գնելով հանրահայտ կորեական LG ապրանքանիշի ցանկացած հեռուստացույց, սառնարան կամ լվացքի մեքենա։ Ինչպես նաև մասնակցեք ավանդույթ դարձած խաղարկությանը։ PC Electronics, Անդրանիկի 30, Կոտորակ 30։ Ежедневно я совершенствую свое тело и разум. Меня невозможно сломить. Պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում Ավտոսան ընկերություն. Garage AM. Автоэлектрик. Garage AM. Ընթացագործ. Garage AM. Սպասասրահ. Garage AM. Վուլկանացում. Garage AM. Անվաբացքի կարգավորում. Garage AM. Յուղման կետ. Garage AM. Արշակունյաց 119, Կոտորակ 12. Նույնիսկ ամենադիմացկուն շարժիչն ունի պաշտպանության կարիք. Բարդալ. Սպորտային մեքենաների, գերհզոր շարժիչների, ծանր տեխնիկայի, պրեմիում դասի 27-երի արտադրության ոլորտում առաջատար։ Բարդալ. Դուք գնահատեք ձեր մեքենան, նա կգնահատի ձեզ և Բարդալը։ Պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում Ավտոսան ընկերություն։Բարև մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, եթերում կրկին ավտոդրայվն է։ Ուրախ ենք, որ մեր հավատարիմ հեռուստադիտողը բաց չի թողնում ժամանակը մեզ հետ անցկացնելու ոչ մի հնարավորություն, այնպես որ հարմար տեղավորվեք և առաջ։ Այս անգամ մեր ուշադրության կենտրոնում կրկին 4x4 օֆրոդ ակումբի տասնամյակի առիթով կազմակերպված Զանգեզուր Տրոֆի 2019 մրցությունն է։ Ինչպես անունն է հուշում, այն անցկացվում է մեր երկրի հարավում, Զանգեզուրում, իսկ կապանը, որը հայտնի է իր հյուրընկալությամբ, գրկաբաց ընդունել է մեր այսօրվա հերոսներին։ Մինչ կանցնենք Զանգեզուր տրոֆի մրցության իրադարձություններին, շնորհակալություն հայտնենք ավտոդրայվի գործընկերներին, Սիլ ընկերությանը, իր Մազա հյութերով և շշալցված խմելու ջրով, Ավտոսան ընկերությանը, իր Բարդալ ավտոյուղերով, ինչպես նաև ավտոապակիների աշխարհին, որտեղ կարող եք գտնել ապակի ցանկացած ավտոմեքենայի համար։ Շնորհակալություն հայտնենք նաև այն ընկերություններին, որոնք աջակցել են մրցության կազմակերպմանը։ Դե ինչ, անցնենք առաջ և ներկայացնենք Զանգեզուր տրոֆի մրցության Բ դասի մրցելույթները։ B01 համարով հանդես է գալիս Սամվել Ստեփանյանի ղեկավարած անձնակազմը։ Սամվելը մրցուղի մտնելուն պես մեծ արագություն է հավաքում։ Ողջի գետը, որի մի հատվածը մտնում է մրցուղու մեջ, լուրջ խոչընդոտ կարող է դառնալ։ Մեծ ու փոքր քարերը իրենց մեջ մեծ վտանգ են պարունակում։ Այս ամենագնացը մեր հեռուստադիտողը շատ լավ է ճանաչում, մեքենան վարում է Արտաշես Ստեփանյանը, սակայն այս անգամ Արտաշեսին բախտ չի վիճակվել դառնալ հիմնական գործող անձը։ Ստարակ, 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 ստարակ
Սամվել Ստեփանյանի կանգառը գետի մեջ կարող է բավական ժամանակ խլել նրանից, մանավանդ որ նրա շտուրմանը ստիպված է ճոպանակ օգտագործել։ Փոքրիկ օգնությունն իսկ բավարար է Սամվելին ծուղակից դուրս գալու համար, սակայն ժամանակի նման կորուստը դժվար կլինի վերականգնել։ Հետաքրքրական է, որ վերջին տարիների մրցությունների ժամանակ Արտաշեսին միշտ ինչ-որ բան չի բավականացրել արդյունքի հասնել։ Ավելին, նա հաճախ չի կարողացել նույնիսկ ավարտել մրցելույթը ավտոմեքենայի վնասվածքների կամ տեխնիկական խնդիրների պատճառով։ Տեսնենք, ինչպիսի արդյունք կգրանցի Սամվել Ստեփանյանը։ Սամվելին հաջողվում է դուրս գալ գետապ, պետք է արագություն հավաքել և հետ բերել կորցրած ժամանակը։ Սամվել Ստեփանյանն առաջին իսկ փորձից հաղթահարում է բարձունքը։ Մրցուղու վրա տեստում ենք Արթուր Թևանյանին, B03, նրա շտուրմանն է Սամսոն Հակոբյանը։ Հաշվի առնելով այն, որ Արթուրը հենց այս տարածաշրջանից է, հանդիսատեսը հենց նրան էլ երկրպագում է։ Գետի խոչընդոտը Արթուրը համառորեն փորձում է հաղթահարում է առանց ճոպանակի օգնության, առաջ դեպի հաջորդ բարձունքը։ Սամվել Ստեփանյանը հաջորդ պտույտն է սկսում։ Հերթական խոչընդոտից հետո Արթուրը փորձում է բարձրանալ հողաթումբը։ Դե մի փոքր էլ։ Եվս մեկ փորձ։ Ճոպանակի անհրաժեշտություն կա։ Այս անգամ Սամվելի ընթացքն ավելի սահուն է։ Անի։ Երրորդ անձնակազմն է մտնում մրցուղի։ B04 համարը բաժին է հասել Արմեն Ղազարյանին, նրան այսօր օգնում է Էդգար Ավետիսյանը։ Սամվելը գետապ դուրս գալիս եւս մեկ անգամ բարձր պրոֆեսիոնալիզմ է ցույց տալիս։ Ա,
Արմենը շատ լավ գիտի իր գործը։ Նա ավելորդ անհանգստություն չի ցուցաբերում բարձունքի վրա։ Մինչ Սամսոնը փորձում է ամրացնել ճոպանակը, Սամվել Ստեփանյանը հասնում է ու փորձում հենց վերելքի վրա շրջանցել Արթուրին։ Երկրորդ փորձը Սամվելին հաջողվում է։ Արմենը ստիպված սպասում է իր հերթին ու թանկարժեք վարկյաններ կորցնում։ Մենք բազմիցս համոզվել ենք, որ նմանատիպ մրցություններում յուրաքանչյուր վարկյան շատ մեծ նշանակություն ունի։ Տիգրան Թորոսյանն է մտնում մրցուղի, նրա շտուրմանն է Արամ Վարդանյանը, իսկ ամենագնացը կրում է B06 համարը։ Տիգրանն այն աստիճան հանգիստ է անցնում գետի արգելքը, կարծես ամենագնացը հատուկ այս մրցուղու համար են պատրաստել։ Արամի ու Տիգրանի չհամաձայնեցված գործողությունները բերում են նրան, որ անձնակազմը թանկարժեք վարկյաններ է կորցնում։ Արաշ, շտուրմանդ։ Գնա։ Արշավորդները կարծես հասկացել են, ինչպես պետք է հաղթահարել գետի հունը։ Նրանք հերթով անցնում են արգելքը։ Մրցուղի է դուրս գալիս Ստեփան Ստեփանյանը, B12 համարի անձնակազմի ղեկավարն է Վահե Սիմոնյանը։ Հուսանք այս մրցարշավը նրանց համար հաջող կդասավորվի։ Սամվելն այնպես է վարում իր վրանգլերը, որ ավտոմեքենան ցատկոտում է լանջնի վեր։
Ցավոք, Արթուր Թևանյանը ամեն անգամ ստիպած է լինում ճոպանակ օգտագործել։ Հնարամտության շնորհիվ Ստեփան Ստեփանյանը կարողանում է բարելավել դիրքը, առաջ անցնելով Արթուրից հենց լանջի վրա։ Իդեպ հանդիսատեսը բավական բուրն է արձագանքում Արթուր Թևանյանի յուրաքանչյուր հաջողությանը։ Արմենի ջանքերը արդյունք են տալիս, նա սկսում է հետապնդել Սամվելին։ Գետի մեջ շատ թեժ դիմակայություն է ցավալվել։ Արմենը սկսում է ճնշում գործադրել Սամվելի վրա։ Եվ այո, Արմենը բարելավում է դիրքը։ Սամվելն իշտապողականության պատճառով կորցնում է դիրքը, հարվածելով ծառին։ Վերջապես վրանգլերն ազատ է, և Սամվելը կարող է շարունակել ճանապարհը։ Հետաքրքրական է, որ Կարեն Գրիգորյանը, ով այսպիսի մրցությունները բաց չի թողնում, այժմ որոշել է օգնել ընկերներին գետի համեմատաբար ծանծաղ տեղը հուշելով։ Վերջապես Արթուրին հաջողվում է առանց ճոպանակի հաղթարել բարձունքը և արժանանում է ներկաների բուրըն երկրպագությանը։ Սամվելը բավական հմուտ է վարում իր վրանգլերը, իզուր չի, որ նա իր մեքենան տեղափոխելու համար կտրել է մոտ 400 կիլոմետր տարածություն։ Մրցուղին շատ հետաքրքիր կառուցվածք ունի, այստեղ առկա է ամեն ինչ, և ջուր, և հող, և ցեխ, և ժայռ, մի խոսքով իդեալական է օֆ-ռոդ ցանկացած մրցության համար։ Արթուրը բավական հաջող է անցնում արգելքը, արժանանալով երկրպագուների ոգևորող գոռում գոչյուններին։ Տիգրան Թորոսյանի անցումը ևս տպավորում է սահունությամբ։
Հեսա։ Ավարտվում են Զանգեզուր տրոֆի 2019 մրցության B դասի մրցելույթները։ Այսքանով հրաժեշտ ենք տալիս ձեզ կրկին հանդիպելու ակնկալիքով։ Շնորհակալություն ենք հայտնում 4 անգամ 4 օֆրոդ ակումբի անդամներին հետաքրքիր մրցարշավ կազմակերպելու համար։ Շնորհակալություն հայտնենք ավտոդրայվի գործընկերներին՝ Սիլ ընկերությանը իր Mazda հյութերով եւ շշալցված խմելու ջրով, Ավտոսան ընկերությանը իր բարդալ ավտոյուղերով։ Շնորհակալություն հայտնենք նաեւ այն ընկերություններին, որոնք աջակցել են մրցության կազմակերպմանը։ Այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Հիշեցնեմ միայն, որ բաց թողած հաղորդումները կարող եք գտնել www.autodrive.am, մեզ կարող եք գտնել նաև Facebook-ում առայժմ։